Դուք ասեք, հայրիկ։ Ես այս մարդու կողմնակից եմ, եկել եմ, սպասում եմ, գա։ Որ մարդու, ով է գալու այսօր։ Կարապետյան Սամվելը։ Այս փանիկի ժամը սրբությունն է։ Ու այդպես 1000 ժամ Ստեփանակերտ է մնացել մեր հերոս տղոց։ Ունի Կարապետյանը պիտի չգա։ Դրա համար էլ սպասում եմ։ Մի հատ տես։ Ինչ որ ասելիք ունեք։ Ես այդպես ոչ ունեմ սելու բան։ Ես իրա կողմնակից եմ։ Ես իրա ցավը տան, վերջ, ուրիշ բան չունեմ։ Ինչու է նա ձեզ ոգևորել։ Ծրագրերն են ոգևորել, թե անձամբ ճանաչում եք։ Հա, չէ, անձամբ չեմ ճանաչում։ Ծրագիրը կարդացել եմ, շատ հաճելի է ամեն ինչը։ Եվ նրան միայն այդ գործարարությունները ու կարդաս ինչ էր, սրանք խոսք տալիս հեչ բան չեն անում, այն մարդը խոսք չի տվել, բայց արել է, ինչ իմ ասեմ խոսքը։ Բայց Փաշինյանը բոլորին սպառնում է, ասում է սատկացնելու եմ, կզցնելու եմ։ Մենակ այդպես չէ, թռածներ, բայց սուդի կողական, ֆու ծնավարի խոսա, դիգի ինչ ասեմ ես։ Ֆու ծն, մի հատ փախած սդից, աբիժնի կողական, ստեղ արտիկ նստել է, բայց իմ աբիժնիկ է մնացել, էլի։ Դրա Այ համբալներ, բոմժ եմ սարքել։ Լսել եմ, լսել եմ, այ չեմ լսել։ Ես հասակից 75 տարեկան մարդ եմ, չեմ լսել։ Սիրուն է, որ կնոջ մոտ ասում է կզաստում եմ, էդի բան է, ղեկավար բան, հա? Հա? Ախպեր, հա, հա? Էդի ղեկավարի պատմությունը զովածի կնոջ ախպեր, էդի ղեկավարի Այնացրել է ձեզ այդ խոսույթով։ Չէ, երբեք։ Ինքը ոնց եկել է սկզբից 8 տարի առաջ, այդ տարվանից ես ատել եմ, կատեմ ու ես գիտեմ այդ պետությունը այսպես քանդել։ Ինքը շրջում է համայնքներում, ասում է, ձեր թոշակը 10,000 դրամ բարձրացրել եմ, ձեզ ապահովագրություն եմ տվել։ Ցա ցավը տանի բալիկ ջան։ Շրջում է ինչ, այդ 10,000 ռուբլով, քսե, թոշակառուն ինչ պետք է անի 10,000 դրամը։ Այդ քու ջեբից որ, ջեբդոր բերեն այդ օլիգարխները, լցեն այդ դոլարներ, դու ինչ ես անում, լասես։ Այդ 75 տարեկան մարդ է, մենք կուզենք մի հատ կոստյում հագնենք, մի հատ լավ կուրտկա առնենք, հագնենք, կամ էլ կերտած կմտնես խանութ հենց է, մի էս դրությամբ։ Այն կնեն որ գնաճ քսե չկա։ Տեսար ինչ փագեց Ռուսաստան չի թող եկուց էլի կեց այդ բերեն այդ խեժ մարդիկ, խեժ մարդիկ պիտի բերեն այդ ապրանքը թափեն, հələ չգիտես դու։ Եթե այսպես շարունակվա, գնա չծախվա, այն կան գինը գիջնեն, տեսան որ էլ առնող էլ չկա, գները գիջեցնեն։ Թեկուզ եւ այդպես, դա ինչ ժողովրդին է բա։ Ասում է, դե թող ճիշտ ստանդարտներով արտադրեն, կտանեն Եվրոպա, համ էլ ասում է, գազն է չտան, դե մենք սեփական գազ։ Եվրոպա, ասա այն մարդ, Եվրոպայից ինչքան որ խոզը տուռնիկից հեռու, այդքան քու իշխանությունը Եվրոպայից այն մարդ։ Եվրոպա, նա ոչ մի արտադրանք չունի եվրոստանդարտին համապատասխան, ոչ մի բան չունի, սուտ է։ Այդ սա ստախոսությամբ մարդկանց, գիտես ինչ, հանգչտեգից անցնելով, քարոզարշավներով, այդ որ գնացիր մի հատ նախադասություն ասեցիր, Արցախը հանձնեցիր եկար։ Հիմի դե ուրախ զվարթ նստի տեղը։ Էդի բոլորն է Դուք գիտեն։ եք տեսնում քարոզարշավների ընթացքում զոհվածների ծնողներ մոտենում են, շնորհակալություն են հայտնում Փաշինյանին բերած խաղաղության բանի համար։ Իրա փոքր ախպերը Սալնազարյան Արամ։ Մինչև Մնաք, մադաղի Դավիթը Գոյաջան։ Արամը սա մեր Շուշին են հաղթել։ Իրանք, ես մադաղից եմ։ Եղբայրն է զոհվել։ Այո։ Ես Բերդաձոր եմ եղել։ Ինչ շնչեմ, ես կայզոլին որ ինքը ստորագրել տվել։ Գրված տղա, այնպես որ Հա, դրա համար ծանր եք տանում, բայց ասում եմ, զոհվածների ծնողներ մոտենում են, շնորհակալություն են հայտնում։ Դա բեմականացում է ձեր կարծիքով։ Ծանր չեմ տանում։ Էդի գնացել է դե հայրենիքի համար այն մարդը։ Այն ժամանակ գիտես թե Բայց հիմա կարող հայրենիքը չեն համարում այլևս։ Հայրենիք, Ասում են ինչ Ադրբեջանի մաս է։ Այն մարդը քարոզարշավն է, ինչի։ Հա, մի ախպոր դասենք։ Իրա ելույթի ժամանակ Իրա գերեզմանով ես կամ պրոստը վիրավորված։ Ելույթի ժամանակ որ գալիս էր Էս մեր իշխանության։ արունն է զա։ Այն մորուքը թողած ժամանակը։ Այս այդ մասն է։ Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Դե ինչի գնացիր Պրագա հայտարարել որ Արցախը բան է, ճիշտ է, անբաժան երբեք ոչ Ռուսաստանը, ոչ ոք չի բանել է, հանե Ադրբեջանի։ Նրանք ինքնություն էին պահանջում։ Դոր այդ փաստը թողներ մնար օրակարգում։ Կամ աս մեր տարվա մեջ եղի 6 ամսա, մի երկու տարի, 3 տարի, այդ տարիների ընթացքում նրանք ինքնորոշում կստանային։